Ավելի քան 1.5 ամիս խմելու ջուրն անարգել հոսում է Յուրայի այգով։ Ասում է, թաղամասը սպասարկող ջրագիծը վթարվել է տարածքում իրականացվող շինարարական աշխատանքից հետո։ Ամսկեսա ջուրը գնում է սառը կապած։ Ես ու դիմեմ ես չգիտեմ։ Սարքել են ոշուն բերեն վարհասնեն են վդեի համար։ Փոքր իրենք են ստեղծել։ Շների համար հա պայմանները ստեղծել են, իսկ մարտիկը իրանց պետք չեն։ Խնդրով բազմից է հազանգել թեժգից ապարդյուն։ Այսօր էլ եկել տեսել են ու հեռացել։ Հիմի շինարությունը պրծել են, ջուրը չեն միացնում, ինչ ան դեխելա չեն օգտագործում, որ իրենց ջուրը չսառի։ Փոստը թողել են ստենց ախտը, երեխանգնի մեջը, ավտոգանգնի մեջը, ոտենչ։ Մարդիկ ժամանակին սեփական միջոցներով են ջրագիծը տներ հասցրել։ Հիմա էլ կրկին նախաձեռնությունն իրենցն է։ Խողովակը գնել են, սակայն ոչ մի կերպ չեն հասկանում խնդիրը լուծելու պատասխանատուների անտարբերության պատճառը։ Մենք քաշել ենք ասում Տոշկենտ տվեք մնացածը մենք անենք ասում այդ մեր գործը չի։ Ավելի քան 12 տնտեսություն այս պահին նորմալ ջրամատակարարում չունի։ Բնակիչները դժգոհում են, չեն կարողանում իրենց առօրյան ճիշտ կազմակերպել։ Էմա Վարդանյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր